Բոմբ E60 են բերել վաճառքի, բոմբ գնով, BMW 525, 2006 թվականի արտադրության, շարժիչը 2.5 լիտր, 218 ձիաուժ, մեքենան հետև քաշողն է, գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, անվեծր R19 են, մեքենան արտաքինից ամբողջությամբ հավաքված է, ռեսթայլինգ է, դիմացի և հետևի շթերը պարոգներ M են, դիմացի լուսարձակների հետևի ստոպերը ռեսթայլինգ են, հետևը շատ գեղեցիկ ակրապովիչ խլացուցիչներով հավաքած, սա էր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է լավ վիճակում, նստատեղերը կոմֆորտ են, ջարդվող մեջքերով, էլեկտրակառավարվողն է, բազում ֆունկցիաներով, հիշողության ռեժիմներով, հայելիները, ապակիները նույնպես։ Ունի նաև գեղեցիկ M ղեկ, մուլտի, լիպիստոկներով, սկորոստները փոխելու համար, նաև ունի մեծ մոնիտոր, այս պահին միայն վրայի գործը, մոնիտորը չի աշխատում, պետք է փոխարինվի, մոտավորապես 50-ից 60 հազար դրամի պատմություն է։ Ունի նաև կոնդիցիոներ, նստատեղերը և տաքացվող են, և սառեցվող, որը շատ քիչ է ընտրում, դիմացի հետևի պարտոնիկ համակարգ, ավտոմատ փոխանցմատուփ, ունի նաև լուկ, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։